Բարի լույս, բարեկամներ, այսօր մենք զրուցելու ենք, ես դժվարանում եմ միշտ նշել իմ լավ բարեկամների բազում պիտվոսները, կոչումները, թույլ տվեք ներկայացնել պարզապես այսպես, 12-ի խորհրդի ներկայացուցիչներ, պարոնայք Լևոն Բեկլարյան և Մարտիկ Գասպարյան. Շնորհակալություն, այսօրվա մեր զրույցի առիթը և թեման Հայոց Զարթոնքի Հոբելյանն է, Զարթոնքի խորհրդի նշանակությունը, մենք ոչ թե խոսելու ենք փետրվարյան հեղափոխության պատմական արժեքի մասին, այլ առավելապես դա մեզ հետաքրում է որպես այսօրվա վերազարթոնքի խորհուրդ և հասկանալով այն օրվա իրական մեր տոհմիկ արթնացման իրական ազդակները, փորձենք դա նաև կիրառելով շատ ավելի մեծ վերազարթոնքով վերաիմաստավորենք մեր առաքելությունը։ Եվ այսպես, օրվա խորհրդի շուրջ խնդրենք նախ գուցե պարոն Բեկլարյան, ձեզնից սկսենք, խնդրեմ։ Спасибо. На самом-то деле февральские события, которые прошли несколько десятилетий назад, мы уже не раз отмечали в наших разговорах, что это была на самом-то деле связано с вопросом о преодолении последствий геноцида на Армянском Нагорье, всем Армянском Нагорье. Прошло уже столько десятилетий, и мы должны констатировать, что, к сожалению, начавшееся национально-освободительное движение было подменено известными словосочетаниями права нации на самоопределение. И благодаря этой подмене было, по сути дела, подменено и другие понятия, потому что национально-освободительное движение началось весьма важным, центральным, фундаментальным лозунгом «Миацум». Это «Миацум» Нагорного Карабаха и Арцаха с Арменией, «Миацум» Армении и всего армянства. Сегодня мы видим, что на самом-то деле эти важнейшие постулаты не реализованы. По сути дела, мы сегодня должны говорить о начале, новом рестарте идеи Миацум. Она никуда не делась. Через идею Миацум и должна реализоваться преодоление последствий геноцида на Армянском Нагорье. Мне кажется, что это и есть самое главное, связанное с этими событиями. Շնորհակալություն, պարոն Բեկլարյան. Պարոն Գասպարյան, խնդրեմ, եթե կարելի է ձեր դատողությունները այս հարցի շուրջ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Առանցքային կարևոր է նաև, որ մենք ձեր բերեցինք անկախություն, և այդ անկախության հռչակագրում նշեցինք այդ միացման հիմնական սկզբունքները, մեր արձանագրած միացման թեզերը, ուղղությունները, աղբյուրները 30 տարվա ընթացքում չեն իրականացվել, մենք պետք է արդեն ունենալով 30 տարվա ձեռքբերումներ և շատ մեծ, շատ խորը սխալներ մեր պետության, պետականության ժողովրդի, պետք է նորից միավորվենք, իսկ դա միավորվելը լոզունգներով չի լինելու, այդ միավորումները քաղաքական կոչերով չեն լինելու, և միայն հավաքական միասնական ուժով մենք կարող ենք դուրս գալ այսօր ստեղծված հասարակական քաղաքական ծանր իրավիճակում։ Շնորհակալություն։ Ով էինք մենք 88 թվականին, էինք բառը այստեղ ընկիշտեղ ինչի, որովհետև պատմության իրական արժեքները երբեք անցյալ չեն դառնում, դա մի ամբողջություն է, ուղղակի մենք պիտի կարողանանք մեր մեջ վերագտնել մեր այն ինքնությունը, որ արթնացավ 88 թվին, զարմանալի մեծ ոգեշնչում, որտեղ մենք զարմանում ենք ինքներս մեզ վրա։ Տարիներ շարունակ Հայաստանում հանցագործություն չէր լինում, նույնիսկ եթե հիշում եք բարեկամներ, երկրաշարժի հետ կապված բանտից ազատված բանտարկյալները, ովքեր պետք է օգնեին իրենց ընտանիքներին, մի քանի օրով ազատվելուց հետո բոլորը անխտիր նորից կամովին վերադարձան բանտ։ Երբ որ 100,000 մարդկանց մեջ ամբիոնում բարձրացնում էին, թե սա ում ոսկե շղթան է, ով է կորցրել, մի ընտանիք, մի ոգեղեն հզոր երևույթ,
որը իրականում չի կարող կորչել։ Այդ դրա մասնակի դրսևորումը մենք վերապրեցինք վերջի այս կեղտ հեղափոխության ժամանակ և ինչպես դա ոչնչացվեց հիմնովին։ Եվ ամենից շատ աններելի է, որ այդ ոգին, որ 88 թվին արթնացավ, այդ դա պղծելը, դա ոչնչացնելը մեր պարտության ամենահզոր ազդակն էր։ Այդտեղից է սկսում մեր այսօրվա պարտությունները։ Հիմա մենք չենք խոսում անցյալի մասին, ամենաեականը, որպեսզի մենք այսօր վերհառնենք այդ ոգին և փորձենք այդ ոգու թելադրանքով գերխնդիրներով առաջնորդվել, առանց որի հայը դադարում է հայ լինել։ Եվ պարոն Բեկլարյան, այն երբ որ դուք նշում եք միացման հզոր գաղափարը, այսօր այդ գաղափարը առավել մեծ բովանդակություն է ստացել։ Այսինքն միացում ոչ թե միայն մեր ժողովրդի, այլ միացում հենց այդ ոգու մեր իրական ինքնության հետ, և ավելին այսօր այդ միացումը կարծեք թե իր մեջ խորհրդանշում է ամբողջ աշխարհի լուսավոր նոր համակարգը կրող մարդկանց դիտակցությունը միացնելու մեծագույն խորհուրդը, որը միշտ էլ հայերի առաքելության անբաժան մասն է եղել։ Եվ այդ առումով այս պահին ես կխնդրեի մենք խոսեինք, իսկ որն է այդ ոգին վերհառնելու այսօրվա խորհուրդը, որ գերխնդիրները մեզ այսօր պիտի վերադարձնեն մեր իրական ինքնության։ Խնդրեմ, եթե կարելի, պարոն Բեկլարյան։ Спасибо за очень содержательный вопрос. Вы только что сказали о том, каково было состояние социума в 88 году, когда началось соответствующее движение национально-освободительное. Как себя вел социум, каково было настроение, какие были порывы. В этом ничего удивительного нет. На самом-то деле это было состояние, когда армянский народ полностью в себе восстановил свою историческую матрицу поведения, как народ созидательный. И он впервые ощутил себя в собственной матрице. Это и был результат этого ощущения. И позже, как раз и произошел основной удар по вот этому содержанию. Потому что на территории Армении, где тысячелетиями народ занимался созидательным деятельностью, был провозглашен, по сути дела, план поведения грабежа. И он был реализован. Именно разбойно-ростовщическая идеология была преподнесена как лучшая из форм на этой территории. Это произошло впервые за последние 8 тысяч лет. Это надо понимать. И мы видим сегодня последствия этого разрушительного действия. Идея Миацум Арцаха с Арменией, Армения-армянство, мы теперь в связи со сказанным должны добавить и Миацум армянство со своей исторической матрицей. Это является центральной задачей. Ведь на самом-то деле события, которые произошли на армянском Нагорье 100 лет назад, геноцид, он преследовал много задач. Это разрушение коммуникатора, мы не раз говорили. И что очень важно, разрушение одного из самых главных созидательных кластеров в истории человечества – индоевропейского пространства. Это была одна из главных задач. И по сути дела, события 20-х годов на территории Армении – события, связанные с именем такого выдающегося деятеля, как Горегина Нжде, они связаны с сохранением единства индоевропейского пространства, за разрушение которого приняли сегодня уже, опять заново, хор международных рэкетиров. Сегодня опять под ударом, под угрозой единства индоевропейского цивилизационного пространства. По сути дела, борьба на сегодня армянского народа, она значительно шире национальной задачи. Она направлена на сохранение индоевропейского единого цивилизационного пространства. Хребтом этого единства географическим сегодня выступает Сюник, вокруг которого ведутся всякие политические игры.
Я думаю, чуть попозже мы поговорим и о конкретных проектах вокруг этого. Շնորհակալություն, պարոն Գասպարյան, գուցե այդ կոնկրետ ծրագրերի նախագծերի հետ կապված խոսակցությունը նախապատրաստելու համար շատ կարևոր է լսել նաև ձեր գնահատականը, քանի որ դուք խորապես զբաղվում եք ազգային խորագույն հարցերով, ես կխնդրեի ներկայացնել այն ամելիքները, այն պակասը, գիտեք ինչի մասին է խոսքը, այսքան մեծ ահռելի խնդիրները, որ դրված են մեր առաջ, այսօր մենք ոչինչով չենք զբաղվում, զարմանալի այսօր մեր պետականությունը մերը չի ոչ միայն իր օտարամոլությամբ, այլ պարզապես մենք այդ պետականության հետ որևէ առնչություն չունենք, ոչ հոգևոր, ոչ մտավոր, ոչ ազգային. Ես կխնդրեի մի քանի բառով ներկայացնել եւ այդ հերացումները ինչով պիտի լուծվեն, որ մենք արժանի լինենք մեր իրական առաքելությանը։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարցին կարևորություն տալու համար հենց 3 Գերմանիայից հնչվեց, որ արդեն աշխարհում մարդկանց միջև եւ պետությունների միջև հարաբերությունները փոխվելու են եւ ուրիշ ձեւով են լինելու, այսինքն շատ հնարավոր է աշխարհը այս վերջին իրադարձություններից հետո, հատկապես Միացյալ Նահանգների, Եվրոպայի, Ռուսաստանի հետ կապված Ուկրաինայի հարցերից հետո կարող է արդեն լինել ուրիշը։ Եվ նման պայմաններում այսօր բոլոր երկրներում է այդպես։ Առաջին կարևոր հարցը նաև, որ մենք ունենալով մեր պետականությունը, պետք է դարձնենք դա համայն հայության պետականությունը։ Իրավունքի պատմության մեջ չկա, եթե մենք ասում ենք ազգային պետություններ, ասում ենք Գերմանիա, հասկանում ենք գերմանացի, ասում ենք Ֆրանսիա, ֆրանսիացի։ Այսօր մենք ասում ենք Հայաստան, բայց մենք չենք կարող ասել դա հայերի երկիրն է, այսինքն ամբիսպյուրոս աշխարհում ապրող հայերը կտրված են Հայաստանի նկատմամբ ունեցած իրավունքներից եւ պարտականություններից։ Մենք նման պետական, ասենք, պետությունը կառուցելու իրավական հիմքերից հեռու ենք կանգնել եւ ինքնիսկյան, ինչպես պրոֆեսոր Բեկլարյանը նշում, մեր ժողովրդին ոչ միայն 80 տարի, այս 30 տարի երկրաչափական պրոգրեսը շեղել են, տարել են աշխարհական ուղի։ Իսկ եթե տանում են աշխարհական ուղի, մեր ժողովուրդը չի կարող ապրի, նրա ամբողջ միսիան կայանում է առաջագործությամբ։ Իսկ զբաղմամբ մինչև քրիստոնեություն ընդունելը մեր քերմերը լուսավորություն են տարածել, մեր քերմերը գիտություն են սերմանել, բայց պատերազմի ժամանակ թագավորից առաջ ընկած ժողովրդին գլխավորել են, որպեսզի նոր խաղաղություն ստեղծվի մեր հայոց աշխարհում։ Շատ կարևոր հարց է մշակութային հարցը, մշակութային արժեքների պահպանման, ինչպես հանրապետությունում, այնպես էլ հանրապետությունից դուրս։ Շատ առանցքային հարց է մշակութային արժեքների փրկության տեղը, դերը, խնդիրները Արցախից արձագանքվեր մշակութային աբուսմենտ ստեղծելու, որպես պետականություն, Արցախը կայացած պետականություն բոլոր պետություններին ցույց տա, որ իրենց պետությունը, պետականությունը ունի մշակույթի աբուսմենտ, եւ առաջարկի, որ բոլոր պետությունները ստեղծեն մշակութային արժեքների պահպանող հաստիքներ։ Ես կուզեի այդ առաջարկությունը գնար Արցախից մշակութային արժեքները փրկելու համար։ Դա շատ կարևոր է ընդհանուր առմամբ ցեղասպանություն տեսած ժողովրդների համար։ Իհարկե, այս բոլոր խնդիրների լուծման ամենահզոր հասնակը դա մեր իրական պետականությունն է, մեր իրական ազգային մտքարակիր ունեցող ղեկավարը։ Ես, եթե անգամ այսպես մշակույթից խոսենք, եթե մենք ուզում ենք ունենալ իսկական պատրոն, մեզ ոչ թե ռեժիսորը պետք, դերասանը պետք, դրա համար մեզ պետք է Ալեքսանդր Միասնիկյան։ Մենք այսօր կանգնած ենք ահռելի խնդիրների առաջ, այդ մեծ խնդիրների, գերխնդիրների առջև մենք այսօր փաստորեն որևէ լծակ կարծեք թե չունենք եւ անգամ չունենք մեր իրական պետականությունը։ Եվ այդ հսկայական խնդիրները
հոգևոր դաշտից, որ ես փորձում եմ ընկալել, մենք նույնիսկ պետք է շնորհակալ լինենք դրա համար, որովհետև այդ պրոբլեմները հաղթահարելու համար մեզնից համարժեք աշխատանքներ, համարժեք ինպուլսներ են պետք։ Այսինքն, մենք այսօր միայն մեծագործություններ են մեզ կարող են ստապեցնել և գործի մղել, ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Վերջերս 12-ի խորհուրդը մի ուղերձ ուղեց համայն հայությանը, որտեղ մենք փորձ արեցինք արժևորել, որ իրականում այդ ինքնությունը կրող սուբյեկտը կա իհարկե, դա հայ ժողովուրդն է, դա համայն հայությունն է, դա հայքն է։ Ինչ եմ ուզում հարցնել, պարոն Գասպարյան, այդ մեծ նշաձողով, որ նայում եք, որ գործերը պիտի մեզ այսօր մղեն այդ ծխրագործությունների, մեր ամելիքների շուրջ կխնդրեի մի քանի խոսք։ Ուրեմն առաջերտին մենք պետք է ձևավորենք համախմբված, և ձևավորվում է, և ձևավորված է վերջին իրադարձություններով համախմբված սփյուռք, և արդեն, ինչպես հայոց կաթողիկոսներ ասում, Հայաստան անտերս չէ։ Մենք վստահ կարող ենք ասել, որ մեր ժողովրդը դրսում մեր իր հավաքական ուժով նորից վերամիավորված տեր է կանգնում Հայաստանին։ Դա շատ կարևոր, ես ասում եմ, ես էլ վատացա այս խոսքը ասելով, որովհետև դա իրոք կատարվում է, բայց օրհասական պահերի նման երևույթ պրոցես կատարվում է մեր ժողովրդի կողմից։ Երկրորդ առանցքային հարցը այդ փրկության ճանապարհներ բռնելն է, և փրկության ճանապարհը հիմնականում գտնում է, որ իր հավաքական ուժի մեջ է, այդ կառույցին պետք է մասնակցեն իրենց փրկության համար հին աշխարհի բոլոր ժողովուրդները, և հնդեվրոպական, և հին աշխարհի։ Իհարկե շատ բաթ, բայց նաև շատ ոգևորող աշխատանք է սպասվում, նվիրում, պարոն Բեկլարյան, մեր ասելիքը, անելիքը ամբողջացնելու և արժևորելու համար կխնդրեի ձեր խոսքը, ձեր ամփոփիչ խոսքը կապված մեր ինքնությունից բխող իրական անելիքների շուրջ։ Շնորհակալություն։ Узнаете, здесь ничего придумывать не надо. Мы уже не раз об этом говорили. Армянству нужно всего лишь вернуться в свою матрицу поведения, свою созидательную стихию, где им нет равных. Надо забыть этот кошмарный сон, навязанный в течение последних 30 лет. Забыть и начать опять движение в собственной матрице, в собственной сущности. Тем более, что у армянства сейчас на руках такой гигантский проект спасения не только себя, но индоевропейской цивилизации созидательной, основы всех созидательных цивилизаций. Это очень важно. Поэтому к Миацуму, о котором мы говорили, Арцах, Армения и все армянство, сейчас к Миацуму добавляется еще одно Миацум. Миацум индоевропейских народов, индоевропейских цивилизаций. Под этим флагом сейчас и начинается грандиозный проект. Он имеет совершенно конкретное обозначение. Это цивилизационный проект «Север-Юг», который коммуникационно должен соединить восточную часть индоевропейского пространства от Армянского Нагорья до Индии с западной частью индоевропейского пространства, всей Европы. И мы уже отмечали, этот хребет этого проекта проходит через Тюнинг. Вот сейчас армянство должно приступить к реализации. Предприятий. Нельзя допускать олигархат, который полностью лишен национального сознания. Это очень важно. Вопрос о том, есть ли у армянства эти возможности, есть ли эти средства, это вопрос отдельного разговора технического. Есть, это все есть. Сейчас, на самом-то деле, нужно заявить уже приступить к старту этого глобального цивилизационного проекта. И я вас уверяю, что в рамках этого проекта проявится могучая сила армянства, которую оно демонстрировало на протяжении тысячелетий.
И весь этот прессинг, весь вся эта истерика, которая сегодня, так сказать, вокруг Армении, она именно вызвана страхом возможности реализации подобного глобального цивилизационного проекта. Это ответная реакция. Իրական հայկական ազգային ուժերին եւ այս դեպքում ես հոգեոր դաշտից դիտելով ասեմ որ զարմանալիորեն ասես պիեզերքի ճճում է հզոր գործեր անելու պատվերը եւ տեսեք անգամ գարունը կարծեք այս տարի շտապում է շուտ գա արժանի լինենք եկող գարնանը պարոն Բեկլարյան վերջում կուզեի լսել ձեր բարի լույսի խոսքը Я бы хотел обратиться ко всему армянству, пожелать, чтобы оно ощутило свою силу и стало бы хозяином своей судьбы. Я Борис.